Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է, թե արդյոք մեղք է ամուսնանալ ամուսնալուծված տղամարդու կամ կնոջ հետ։ Խնդիրը այստեղ մեղքը չէ, եւ միանշանակ ասել մեղք է կամ ոչ սխալ կլինի, որովհետեւ այստեղ հարցը կարևոր է այլ տեսանկյունից նայել։ Եկեղեցու կանոնի համաձայն որքանով օրինավոր է, որքանով եկեղեցին կանի այդ պսակը կամ ոչ, որովհետեւ մենք գիտենք, որ երբ որ մարդիկ ամուսնալուծվում են, միշտ չէ, որ այդ ամուսնալուծության պատճառը լինում է օրինական, լինում է հասկանալի կամ լինում է տրամաբանված։ Շատ հաճախ մարդիկ ամուսնալուծվում են, եւ երբ մարդկանց հարցնում ես, թե որն է պատճառը, պատասխանը լինում է, թե պարզապես իրար չհասկացանք։ Իհարկե, այս դեպքում միանշանակ ասել, որ արդարացված է ամուսնալուծությունը, իհարկե մենք սխալված կլինենք։ Հետևաբար, այստեղ շատ կարևոր է, թե այդ անձը, ով ամուսնալուծվել է եւ ցանկանում է նորից ամուսնանալ, արդյոք գիտակցում է եւ ունի բավականաչափ պատասխանատվության գիտակցում, որ երկրորդ անգամ ամուսնանալով կկարողանա այդ ընտանիքին իրականում տեր լինել, կամ երկրորդ անգամ ամուսնանալով կկարողանա պատասխանատվության վերաբերվել պսակի խորհրդին եւ առհասարակ ընտանիքին։ Այստեղ կարևոր հարցը սա է։ Կարևոր է, թե ինչի համար է ամուսնալուծվել։ Եթե իրականում կան լուրջ պատճառներ եւ ասենք դավաճանություն, կամ կինը կամ ամուսինը անհետ կորել են եւ որևէ կերպ այլևս հնարավոր չէ մարդուն գտնել, կամ եթե կա մահվան դեպք, ուրեմն այս դեպքում մեղքի մասին մտածելու կարիքն էլ չկա, որովհետեւ մարդը իրականում կարող է երկրորդ անգամ ամուսնանալ եւ դրա իրավունք ունի, եւ այստեղ մեղքի պարագան բացարձակապես բացակայում է։ Բայց առհասարակ, երբ որ մենք լսում ենք պատճառաբանություններ, իրար հետ չկարողացան հարմարվել, լեզու չգտան, ծնողները խանգարեցին, կենցաղը շատ ծանր էր եւ կենցաղային խնդիրները խանգարեցին, ուրեմն սրանք պատճառներ են, որոնց շուրջ մենք պիտի առիթ ունենանք լուրջ մտածելու, որքանով մենք այս դեպքում երաշխավորված ենք, որ երկրորդ անգամ ամուսնանալով այդ նույն խնդիրները չպիտի ծառանան եւ մենք նորից չպիտի ընկրկենք այդ խնդիրների առաջ։ Այստեղ կարևոր է մարդու պատասխանատվությունը առհասարակ ընտանիքին եւ պսակի խորհրդին։ Հեռուստադիտողը հարցնում է, որ եթե ամուսինը կամ կինը դավաճանում են մեկը մյուսին, արդյոք պետք է ներել, թե պարզապես միանգամից որոշում կայացնել բաժանության։ Միանշանակ այս հարցին պատասխանելը շատ դժվար կլինի, հատկապես այն առումով, որ երկու տարբերակն էլ կախված է, թե որ տարբերակը մենք կտրենք, կախված է ավելի տվյալ հանգամանքներից եւ մարդու ընկալումներից, որովհետեւ լինում են իրավիճակներ, որ անկեղծորեն եւ ի ուրախություն մեզ մարդիկ որոշում են այդ դժվարությունը հաղթարել, ներելու եւ ընտանիքը վերակազմելու։ Եվ սա միայն հարգանքի արժանի հանգամանք է, որովհետեւ ներելը միշտ էլ ճիշտ է, երբեք չի կարելի ասել, որ մարդը ներեց, եւ այդ, եթե իհարկե այդ ամբողջ պրոցեսի եւ ամբողջ այդ պատմության մեջ ամեն ինչ անկեղծ է, խոսքս դրա մասին է, երբ որ պիտի անընդհատ շահագործվի, այստեղ դեռ մենք էլի մտածելու առիթ ունենք, որքանով մեր ներողամտությունը այս դեպքում օգնում է իրավիճակին կամ խանգարում, բայց խոսքս իրականում անկեղծ այն փորձի ու ձգտումի մասին է, երբ որ սխալվել են զույգերը կամ զույգերից որևէ մեկը, բայց ամեն դեպքում փորձում են փրկել իրենց ընտանիքը, սա միանշանակ աստվածահաճո մոտեցում է։ Բայց եթե շատ հաճախ մեր հովական փորձառության ընթացքում լինում են այնպիսի իրավիճակներ, որ ես մարդկանց ասում եմ, որ եթե որոշեք բաժանվել, եթե կինը դավաճանել է ամուսնուն կամ հակառակը, եւ եթե որոշում է ամուսնալուծվել, այս դեպքում որևէ մեկը իրավունք չունի դատապարտելու։ Բայց եթե որոշեք միանալ եւ միասին հաղթահարել այս խնդիրը եւ շտկել այս սխալը ներելով մեկը մյուսի, ուրեմն միանշանակ սա մեծագույն առաքինություն է եւ առավել եւս, որ արդյունքում փրկվում է ընտանիքը։ Հաջորդ հարցը, որ հեռուստադիտողը ուղղել է մեզ, հետեւյալն է. արդյոք մեղք չէ,
երբ որ տղամարդը ամուսնանում է եւ որոշում կայացնում ծնողներից առանձին ապրելը, արդյոք սա ծնողներին անարգելու մի տեսակ մեղքի մեջ չի ընկնում տղամարդը։ Իրականում այստեղ ծնողներին անարգելու հանգամանք չկա, մանավանդ որ մենք գիտենք մեր կյանքի փորձառությունից, որ ծնողների հետ ապրելով կամ չապրելով միևնույն է, եթե կա այդ արատը կամ ցանկությունը, մենք այսպես թե այնպես կարող ենք անարգել մեր ծնողներին եւ այդ մեղքի մեջ ընկնել, անկախ նրանից նրանց հետ ապրում ենք թե ոչ։ Այստեղ խնդիրը ավելի շատ պետք է նայել հետեւյալ տեսանկյունից։ Որքանով անհրաժեշտ է նորապսակ ընտանիքին, նոր կազմված ընտանիքին առանձին ապրելու եւ կայանալու։ Իհարկե, այս առումով կարծիքները կարող են տարբեր լինել, որովհետեւ տարբեր մարդիկ տարբեր պատկերացումներ կարող են ունենալ այս հարցի վերաբերյալ, բայց իմ մտածումը այն է, որ ավելի ճիշտ է առանձին ապրելը եւ երբ որ ընտանիքը պիտի փորձի ինքնուրույն կայանալ, հաստատվել, որովհետև շատ հաճախ մեր փորձառությանը նայելով եւ մեր կյանքի օրինաչափությանը նայելով, շատ հաճախ ընտանիքի մեջ ընտանիք են փորձում ձևավորել եւ ձախողում են մարդիկ։ Այստեղ շատ կարեւոր է այն գիտակցումը, որ մենք հասկանանք, ընտանիքի մեջ ընտանիք չի ձևավորում եւ նախընտրելի է, որ երիտասարդ ընտանիքը ապրի անկախ, ապրի առանձին իր կյանքով, իհարկե հաշվի առնելով եւ ծնողների խորուրդը եւ խրատը եւ նրանց օրհնությունը ակնկալելով, այսինքն առանձին ապրելը, որ մեր հասարակության մեջ շատ հաճախ նստած է այս պատկերացումը, թե եթե տղան գնաց առանձին ապրելու, ուրեմն անարգում է իր ծնողներին, սա միանշանակ սխալ մոտեցում է եւ երբեք չի կարելի այս տեսակ մեկնաբանություններով առաջնորդվել, որովհետև մենք ունենք նաև շատ օրինակներ, երբ որ զույգերը ապրում են ծնողների հետ միասին, բայց միասին ապրելով շարունակում են չհարգել եւ անարգել իրենց ծնողներին։ Այստեղ կարևորը հասկանալ, թե որն է մեր իրական նպատակը՝ ընտանիք կազմեցինք ծնողների հետ ապրելու, թե ընտանիք կազմեցինք, որպիսի այն ամուր ու հաստատուն լինի քրիստոնեական իր արժեքներով, եւ այս առումով միանշանակ պատասխան տալ, թե որ դեպքում ինչպես վարվել, սխալ կլինի, շատ ավելի անհատական է այս մոտեցումը, բայց ընդհանուր առմամբ ես երիտասարդ զույգերին հատկապես խորհուրդ եմ տալիս, եթե հնարավորությունը կա եւ կա ցանկությունը եւ կա պատրաստակամությունը, ավելի լավ է, որ առանձին ապրեք։